Չխփես, չխփես հանգը։ Պարտավոր չեմ համենայն դեպս։ Դու չես երևում, դրա համար չեմ զգուշացնում։ Բարև բոլորին, դուք գտնվում եք Դիագնոստիկայում YouTube-յան ալիքում, ձեր հետ էլի ոնց որ միշտ ես եմ Աշոտը, ու այսօր նկարում ենք մտ շատ հետաքրքիր ու սիրված ռուբրիկա, այսօր գնալու ենք Վրաստան, որ ճիշտ ասեմ, գնում ենք զուտ մի հատ բանտաժ առնենք, բայց ինձ թվում է անհնար է մերս Վրաստան գնալը հետաքրքիր չանցնի, նենց որ պարտադիր չայ, կոֆե վերցնում եք ու հետևում եք մեր այս արկածներին։ Այն նախորդ անգամ մի տարի առաջ որ գնացինք, երկու ավտոով էինք գնում, այսօր գնում ենք մենակ իմ G30-ով, գնում ենք G30-ի համար բանտաժ առնելու, Կովնի բանտաժներ ենք ճարել, շատ թեթև, հույս ունեմ սաղ օքեյ ա լինելու ու այդ բանտաժները կարենալու ենք առնենք ու այսօր հետ գանք։ Ոնց որ միշտ Աշը հետս է, նենց որ լայքերը դրեք, պատպիսկեքը չեք մոռանում ու գնացինք Վրաստան։ Արաս քո կյանքին մեռնեմ, մենք էլ ասինք էլ չես կայնեցնելու։ Ոնց որ երկրորդ սերիան ա ոնց որ նայ։ Չէ, չէ, ասում եմ երկրորդ սերիան ա ոնց որ։ Ես Զավենի քրոջ տեղն եմ։ Բարև ախպեր ջան։ Աս չխփես, չխփես հանգը։ Հա։ Չէ, մեքենա մի նկար ծառայող։ Չի երևա, արտային։ Եղբայր, ծառայող է կամ Կարելի է, էլի օրենքով, մեռնեմ քեզ, ոչ նկարած, հապանց կարող ես նկարել, բայց ծառայողական մեքենան մի նկար, Ինձ թվում է այս մեր պարեկային համակարգը մտ լուրջ սենց մաղելու կարիք ունի, որովհետև լիքը մարդիկ մինչև այսօր, որ 21-րդ դարն է, չգիտեմ, տեխնոլոգիայի դար է, բայց մեկը այս դարում ասում են մի նկարի կամ սենց մի արա, նենց մի արա, մանավանդ պարեկային աշխատողը տենց բան պետք է չասի, որովհետև ինքը առավոտից երեկոն կամերան դոշին կախած սաղին նկարում է, ասենք, ոնց կարա ինքը ինչ-որ մեկին ասի մի նկարի, պրիտոն որ պրոստը իջել էի ավտոն նկարեի, աբլոշկի համար սիրուն նկարեի, այդքան մի բան։ Նենց որ մտ զբաղվեք էլի, չգիտեմ ով ա вообще տենց բաներով զբաղվում։ Հա, աշ, մտ կարող ա ասես Զավենին զբաղվի։ Բայց մեջները շատ լավ տղեկ կան էլի, այս գծի վրա ոնց որ սաղին ճանաչում ենք արդեն, հրաշք տղեկ կան, նենց որ բարևներ, անուն չտամ էլի։ Իրանք կհասկանան ես ում եմ բարևում։ Ասեմ, որ այս անգամ պատրաստված գնում եմ կոնկրետ նենց բանտաժ ու նենց պագրիչ կառնեմ, որ մաքսիմալ ինձ համապատասխանի ու դրա համար այ սենց երկու հատ դետալ ա գործիք ա, ինչ ասեմ, գործիք եմ վերցրել, մեկը կշեռք ա, սովորական սաղաթը գիտեք, պետք է կշռեմ բանտաժը, որովհետև ինձ ասել են, որ 7.5 կիլո ա, բայց ինչա սրա մեջ, այսա ցույց տամ, հետաքրքիր գործիք ա, լիքը մարդ հաստատ չգիտի սրա մասին, էսի կոչվում ա դյուրոմետր, ինքը իրականում շատ տարբեր ձևի կան, այս A, C, մի խոսքով տարբեր փափկության ու պնդության տենց մատերիալներ չափելու համար ա, կոնկրետ այս A-ով է, որ HI է գրած, ինքը նրա համար է, որ կարաս ակ չափես, ակի փափկություն ու որ հասնենք տեղ ցույց կտամ, թե ոնց են անում այդ, սենց ասած, սենց պրոստը սխմում ես ակի վրա, ինքը ստեղ թիվ է գրում ու կոնկրետ այդ թվով հասկանում ես ակը փափուկ է, թե փափուկ չի, սենց ասած trade wear ակի իզնոսաստոյկստի այդ չափանիշը կարող ես հասկանաս ու ըստ դրա ինչքան փափուկ կլինի, այդքան մեր օգուտն է։ Նայես որ պատրաստվել եմ, որ մաքսիմալ լավ բանտաժ ու ակ առնեմ։ Բան չմնաց, այս որ վրա կհասնենք, մնացել է այսքան։ Դե ինչ, եկանք հասանք Վրաստան, սահմանը նոր անցանք, հեսա ապա անենք ստեղ ու գնանք Ռուստավի։ Գնալու ենք բանտաժը առնենք, բայց եթե եղանակը թույլ տա, շատ մռայլ է ու տենց անձրևոտ է, կգնանք նաև Ռուստավի ավտոդրոմ ու կփորձեմ այնտեղ թեկուզ բենզինի, պրոստը բենզինի ծրագրով առանց սպիրտ զամեր անենք, տենանք այնտեղ ոնց է գնում, որովհետև ոնց արդեն լիքը ու շատ վիդեոների մեջ ասել եմ, вообще ամեն երկրում, ամեն տեղ զամերները կարան տարբեր լինեն ու պայմանները Վրաստանի Ռուստավի ավտոդրոմի ավելի լավն են, քան մեր երկրում, որովհետև իրանք ծովի մակարդակից ավելի մոտ են, քան մեր գտնվելու վայրն, հենց որ այնտեղ ավելի համապատասխան լավ զամեր անելու պայմաններ կան։ Հենց որ, նու չգիտեմ ոնց կլինի, բայց համենայն դեպս կուզեմ գնանք քշենք, սա թղթերը վերցնենք ու գնանք։ Բանտաժներն էլ, որ ճիշտն ասեմ, հələ չեմ կողմնորոշվում։ 18 առնեմ, թե 19, բայց կովնի եմ առնելու միանշանակ ու շատ թեթև։ Տենց մանրուքների մեջ է պետք մի քիչ շահել, որովհետև ավտոն շատ ծանր է։ Спасибо, брат։ Всё, ապան արեցինք, գնանք, տենանք ինչա սպասվում մեզ ճանապարհին։ Էլի, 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 հենա, հենա, նայ, անդա չի։ Շենքի տակ է, ասկես։ Չէ, էս շենքի տակն է։ Մի երկու տեղ նայեցինք, անկեղծ ասած հետաքրքիր բան չկար, ու եկանք մի հատ Էգետա Մոտորս, տենանք ստեղ ինչ կա, ինձ թվում է մի բան կլինի, էլի, եթե չէ մի երկու տեղ էլ կա, որ կանք մտնենք, պրոստը ուզում միանգամից լավ ակ առնեմ, չեմ ուզում նենց բան առնեմ, որ հետո մտածեմ էլի որտեղից լավն առնեմ, մի խոսքով միանգամից սաղ կոմպլեկտով սարք եմ առնեմ, գցեմ ավտոյի տակ ու պրծնեմ, մտնենք տենանք ինչ կա ստեղ։ 1 hour later. Մի խոսքով, ով չի մտել Էգետա Մոտորս, լուչը չմտնի, մեծ բան չեք կորցնի, նենց որ Արա սպասարկումն ինչ է, ախպեր, չեն կարող էլի նորմալ սպասարկեն մարդկանց, ես զարմանում եմ, արա։ Մանեկանք, չգտանք հələ որ ոչ մի հակ, եկանք մի կտոր հաց ուտենք, եթենք նորից մի երկու տեղ նայենք։ Ինչ նայում ենք, կամ հին է, կամ եթե նոր է, չինական է ու լավը չի։ Այսօր դեռ հաց ուտենք ու գնանք էլի մանգալ։ Որ այսքան նկարել է հորը սարը։ Մոռացել էի, չէ՞, սի, բայց Արա գարջան ներող կլնես, ցավը տանեմ։ Перемотков դի թոյթա։ Ты даришь людям свой волшебный мир, Мамазия, Мамазия. Я хочу быть молодым. Мамазия, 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 там девушки красивые, как луна, мамазия, мамазия, как я хочу носить их на руках. Համոն արա, արա Համ ջան, եթե նայում ես այս վիդեոն, Համ ջան, ախպերական մյուս անգամ ուշադիր էլի աջ մտնելուց։ Ինչ տեսարան է, բայց այստեղ բացվում։ Ասի պետք է առանց ձեն լսվի, նայվի։ Всё, գնաց նորից կպանք երգին։ Պատրուլին լար էլի, հե։ Где под солнцем растет анаша, где покоит ее, она дарит покой и фантазию. Мама Азия, мама Азия, далекая волшебная страна. Мама Азия, мама Азия, там саксаул, душа. Мама Азия, мама Азия, ты даришь людям свой волшебный мир. Мама Азия, мама Азия, как вечно я хочу быть молодым. Еще мы приготовились специально, даже там ինչ ա դրա անունը, կաշառքը ոնց են ասում։ А 19-й тоже, да, он сказал? Только сегодня он мне сказал, что у тебя есть 19-й, вот такие же. Друг сказал, да? Здесь только эти на Г-серию, да? Г-серию? Да, да, да. И это что, 19? Это 12, 12. Вот это можно посмотреть? Тот немножко маленький, вот это 19-й должен быть. Նայեք ինչ կա։ Այսի 19-ա, այսի 18-ա։ Բայց այսի 19-ա հաստատ ապե մտել է։ Հա, վայ, հենա գրած ա վրան, հəl նայ։ Շոտ էսի։ Լուրջ։ Ասում էր որտեվ։ А посередине что-то есть там? 19-й вот этого? Да? 20-й. 19-й нету? 19-й нет. А, он сказал, что есть 19-й. Это есть 19. Да вот это-то они не одинаковые? Нет. Ну вот это, 19-й. Можно? Да. Давай. Посмотрим. А это реально 70... Это 19 да. Или 18? Нет. 18. Это 18-й, вот. Да, 18. Это 18. 18. Да. Это реально 7,5 килограмм, да? Да, брат. Можем замерить? А? Можем замерить? Ага, брат. Давай, давай. По сути. Կշռենք, տենանք, իրոք այդքան ա թե չէ, բայց լիքը բան կա ու իրականում որակը շատ լավն ա, նենց որ ինձ թվում ա արժի ստեից առնել։ Նենց ա տեսականին հələ սաղ չկա, որովհետև նոր են բացվում էս խանութում, բայց նենց ա ահագին հետաքրքիր բաներ կա։ Սկզբից այս էի ուզում, բայց պարզվեց ինքը իրականում ծանր ա ու այս դիսկերը։ որոշեցի առնեմ, ամեն մեկը 9 կիլո, լեն ու նեղ, ինք խոսքով սիրուն դիսկեր է ինձ թվում է, ինչ կասեք։ Հնից նման է, որ ճիշտն ասեմ, ես հիմնականում հինը ծախել եմ, որ այս սենց 18 առնեի, ավելի թեթև, բայց քանի որ չկա, որ իզուր չլինի մեր գալը, ստիպված էսի կառնենք։ Այս սենց լիքը, լիքը, լիքը բանդաժներ կա, ինք խոսքով կարաք իմ անունից գաք, դաժե խոսացել եմ հետները, որ զեղչ են անելու, նենց որ կգաք ստե, կասեք, որ իմ անունից եք եկե, հաստատ զեղչ կանեն ձեզ։ Բանտաժները առանք, այն 19-ներն ա, այսա փորձենք ակ ճարենք, որովհետև ակ ճարելը մի քիչ ավելի պրոբլեմ ա ալնելու, բայց պիտի պարտադիր փորձենք մի բան ճարենք, որ գցենք ավտոյի տակ ու կարենանք գանք Հայաստան։ Այս տակի ակերը երևի թե դաժե կթողենք ստեղ։ Նենց որ գնանք տենենք ինչ ենք ճարում։ Ով կհիշի նախորդ վիդեոն, որ երևի մի տարի անցել է արդեն, որ վերջի անգամ եկել էինք ստեղ էլի պագրիշկա առնելու ու Միշլեններ ճարեցինք, այդ նույն մարդու մոտից նորից լավ ակեր ենք ճարել ու միանգամից գնանք ընդեղ էլ ժամանակ չկորցնենք ու այդ ակերը գցենք տակը գանք։ Հաստատ վստահ եմ, որ ցանկացած չինականից լավ է գնում, որովհետև այդ գործիքով չափեցի, հեսա մի հատ էլ ձեզ ցույց կտամ։ Նենց է իրականում շատ լավ ակեր ենք ճարել, այդքան էլ հին չէին, եթե չեմ սխալվում 20 թիվեր, 21 թիվեր, պրինցիպի համեմատած ստեի այդ օգտագործած ակերի ահագին թարմ էին, բայց կարևորը որ փափկությունը ու տենց տախտակ չէր դառել ժամանակի ընթացքում, նենց որ կարելի էր գցել տակը քշել։ Վերջի վարիանտ ես դեմի ակեր ունեմ։ Բնականաբար չէինք կարա տենց հեշտ պրծնեինք, այն որ ասում էի սաղ գծած էթումա, որ շմ սաղ տոշնիա մի քիչ դժվար գտանք, բայց գտանք, բայց փաստացի եկանք ու պարզվեց, որ այս ակերը գցելուց, որ այս մի բանտաժը 19-ի տեղը տվել են 20։ Նենց որ այս մի բանտաժը սպասում ենք բերեն մեր 19-ը, այս 20-ը հետ կտանք իրանց ու արդեն կփոխենք, всё-таки այս 18-երին հրաժեշտ կտանք, սենց ասած։ Նենց որ սպասենք մի քիչ էլ գան փոխեն ու նոր եթանք։ Нету такси, Нету? Հեր Яндекс մենակ կարաս։ Яндекс. Всё, тогда. Մեգովարի տաքսի խوارից շենես։ Նոմեր ямիս։ В общем, սաղ գցելու է եկում են, էլի տոգում։ Он до 6 будет здесь, да? Так сказал. Сейчас выстави и там. Всё, идёт. Время, да. Прям сейчас идёт. Всё, գալիս է։ Արդեն հարմարվել ենք ստե, տնավորվել ենք։ Մնում է սենց անցողներին ասենք լավ պագրիշկեքը պրծնում են ու всё։ Կարոշի պագրիշկի։ Կոֆեն ինչ է, լավ ապե։ Մի խոսքով, չէ, նենց է իրականում էս տեղը կոնկրետ, չգիտեմ, սենց տեղանքով ով կիմանա, կիմանա, բայց սենց շատ լավ մարդիկ են ու այս մարդու մոտից էլի էի պակրիշկա առել, էս էլ արդեն երկրորդ անգամն ա, չգիտեմ արդեն ասեցի այս վիդեոյի մեջ թե չէ, բայց վստահաբար ասում եմ, որ եթե գաք ստեղից առնեք, հաստատ եմ, որ մարդկային վերաբերմունք կզգաք, որը որ իրականում շատ քիչ ա մնացել այսօր։ Ու ոչ միայն Վրաստանում, շատ տեղեր այդ մարդկությունը պրծել է, բայց ստե կոնկրետ գալիս ենք, մարդավար դիմավորում են ու նորմալ սպասարկում են, ամենակարևորը, ոչ թե տենց գոռոզ փնթփնթալով չեմ ու չում են անում, այլ նորմալ տնավարի մոտեցում։ Նենց որ այս տեղը հիշեք։ Էսի Էլիավանա, չէ՞։ Էլիավանա, չէ՞ հեր։ Էլիավանա մի խոսքով։ Այս տղեկը գնալով զարմացնում են, հələ նայեք ընդ ինչ է անում։ Սեյվացնում է դաժե ակերը։ Որովհետև չկա սենց բան ոչ մի վուլկանիզացիայում էլի, ոչ մեկ կյանքում բան չի անում, ասենք, ակերը փոխելուց հետո սեյվացնի կամ ինչ-որ մաքրի։ Աբսուրդ։ Ամեն անգամ զարմացնում են, ասում եմ, այս տղեկը։ Մի խոսքով եկեք համարը կթողեմ ես, այն որ հորս արև вообще չէի մտածում, բայց ռեալ համարը հեսա ուզելու եմ ու կթողեմ ապիսանիայում, ով ակա ուզում ստեղից առնի, կարա գա առնի։ Ճանա։ Արա կպցել է նոր ճտցրել վրա։ Ոչ, չէ, ճտսա հետո հեշտ է։ Նայ, պահի լեզի։ Դու։ Առ։ Այդ տիպն է դու։ Ապա բայց մեր կլուչով կնայենք ձգենք, պետք է թաքվի։ Էսից թե ախպերս։ Շաս, շաս։ Ի ուրիշն է ուշ։ Ուշի բանը ուշ չի։ Օ։ Շակալան։ Հայրիշը մոթո եղավ եկել։ Հե? Я чё, в армянском? Да, всё нормально, да, да. Էսի Աշոտինն է։ Всё, спасибо. По-армянски говорят. Спасибо. Спасибо. Ասի ոնց հատկացնեմ։ Ասում եմ երևի հայկական թաղամաս եմ ընկել, որովհետև էս տղեն իրեք ոնց որ հայ էլ լինեն, ջիգարա էլի մեջը մի տեսակ ու շատ տենց սրտացավ, դաժե կոֆե է հյուրասիրում բան են, որ տենց ընկերական վիճակ է մոտ էլի, մնացածի պես չի։ Նենց որ դաժե կոֆե տվող մորքուրը հայերեն էր խոսում հետներս, ասում եմ աշկի սաղդ հայ եք, մեզի խաբում եք։ Մի խոսքով չգիտեմ, այդ հայի մեջի ջիգարը հաստատ մեկա ուրիշ ոչ մի տեղ չկա, սենց շատ ռետկի որ տենում ենք, ուրախանում ենք, բայց իրականում պետք է սաղ մարդկանց մեջ լինի այդ մարդկությունը, այդ ջիգարը, այդ համու հոտը, սենց ասած էլի։ Առանց դրա ինձ թվում է անհետաքրքիր է այս կյանքը էլի, ում է պետք սենց նամրոտ են, որ այդ մեզ բարև բայլուց նորմալ չեն ուզում անեն։ Մի խոսքով ամենակարևորը մարդ մնալն է այս կյանքում ինձ թվում է։ Всё, չորսն էլ արդեն իրանց տեղում են։ Ինձ թվում է շատ սիրուն է։ Հələ կոմենտներում գրեք թե նամ սիրուն է թե չէ։ Ինձ թվում է չափից դու սիրուն է եղել։